մենք ունենք դրական դիրքավորում, լուսինը կույսում է լինելու, Յուպիտերը ցուլում, Մերկուրին այծղջրում, հետաքրքիր տրիգոն դիրքավորում, այն բարենպաստ է հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածների համար նյութական նշանում մենք ունենք մեծ տրիգոն դիրքավորում։ Նրանց մոտ կլինի հաջողությունները առավելապես այսպես մեծ, ահա, ովքեր ծնվել են, ում հոգու թիվը 8-ն է։ Նրանք, ովքեր կրկին նշում եմ, օթի եւ կրակի ազդեցության տակ են, նրանք ունենան հաջողություններ, ովքեր այս պահին գտնեն 12, 24, 36, 48, 60, 72 Վեներան, որը սիրո մոլորակն է, որը էսթետիկայի փոքր բարեգործն է, մուտք է գործում իր համար անբարենպաստ տհաճ կենթանակերպ, կարճի կենթանակերպ։ Հենց այս պահին, այս պահի դրությամբ Վեներան կարճի կենթանակերպ մուտք գործելու այդ կապակցությամբ այն բարդ իրավիճակներ է բերելու, ամսի 9-ն է շատ կարևորվում, որովհետև այդ օրը Վեներան կարճի ամենասկզբնաշրջանների վրա լուսինն է նրա հետ միացված եւ Յուպիտերի հետ այդտեղ բարդ դիրքավորումներ, նաեւ Ուրանի հետ բարդ դիրքերը, պայթունավտանգ իրավիճակ, խանդի տեսարաններ, հնարավոր է գումար կորցնեն, բարեկեցության այդ կորուստ, այստեղ մի սենսացիոն հայտարարություն, այդ հեղափոխությունը ուղակի այդ քարտեզում երում է, դա պրոգրեսիվ, դա այդ քարտեզի պրոգրեսիվ կանխատեսման մեթոդն է, առաջադիմական, այնտեղ հեղափոխությունը շատ մանրամասն նկարագրում է, մի ու դրա մասին կխոսեմ եւ մեր սիրելի հետևորդներ չվրթովեն, ոչ մի քաղաքական ուժի չեմ հարում, ուղակի ներկայացնում եմ համապատասխան տենդենսները։ Մենք ճգնաժամերի միջով ենք պարբերաբար անցնել եւ մոտավոր 30 տարի հետո 51-52 թվականից արևը մուտք կգործի աղեղնավորի կենթանակերպ եւ մեր սահմանները կբացվեն։ Հենց ամսի 1-ի քարտեզը բավականին դրական դիրքեր կա։